Հիմա ինչ հետևություն ունենք մենք 21-րդ դարում այս հայ ժողովրդի համար, որը Արցախա կորցրել է, գաղթականներ ունի, գոյաբանական խնդիրներ է լուծում։ Ես կարծում եմ, մեր հայի անկրկնելիությունը դա լավ բան է, դրան պետք չի ձեռք տալ։ Ավելին, ժամանակակից աշխարհում ինֆորմացիոն եւ այլ տեխնոլոգիաները մեզ հնարավորություն են տալիս մեր այդ անկրկնելիության գաղափարները վատ իմաստով չընկլանք, էլ էս բառը անկրկնելիություն, չեմ ասում առավելություն, անկրկնելի ենք, հայ ենք։ Եզակիություն, ունիկալություն։ Եզակիություն, լավ, այդ բառն ասենք։ Ժամանակակից տեխնոլոգիաները մեզ թույլ են տալիս այդ մտքերը տարածել մեր, այսինքն որոշ մարդկանց փորձել այնուհանդերձ հայ դարձնել քարոզի հաշվին, փորձել։ Հիմա կստացվի թե չէ, սա մեկ։ Երկրորդ, ես կարծում եմ, որ ժամանակակից աշխարհում մենք պետք է մեր ազգային բուրժուական էլիտան ստեղծենք, որը հենց միայն իր նյութական շահերը սպասարկելու տեսանկյունից կսպասարկի նաև ազգային շահերը։